Կին Ամիրյան այսօրերին Բագրատ Սրբազանի գլխավորությամբ տեսնում ենք բողոքի ակցիաներ, անհնազանդության ակցիաներ են տեղի ունենում, քննարկում հանդիպումներ, ու մյուս կողմից էլ իշխանությունները, հա, շարժմանը այսպես մեղադրում են, որ նրանք ովքեր էստեղ են, հա, նրանք կողմ են պատերազմին ու ավելին պիտակավորում են որպես գործակալ։ Հաստատ ես ոչ գործակալ եմ, ոչ նարկոբարոն եմ։ Ես իմ երկրի քաղաքացին եմ, որ ուզում եմ իմ երկիրը խաղաղությամբ ապրի եւ հաղթանակով։ Չնայած այս պայքարին, Կին Ամիրյան, 3 հերթական անգամ սյուներ հա տեղադրվեցին սահմանային հատվածում, այսինքն ըստեղության այս ամենը չի կանգնեցնում, չի շեղում օրակարգից։ Ինչպես Բաքրատ Սրբազանը ասաց, մենք պետք է զինվենք համբերությամբ, գնանք մեր վերջնական նպատակին հասնենք, նոր դրանից հետո քննարկենք այդ դրված 3 սյուների հարցը։ Բայց այս գործողություններով հանրության այս զանգվածով հնարավոր է վերջնարդյունքի հասնել, ինչ է կարծում իշխանությունը։ Ենթադրում եմ, այո, հանրության բոլոր շերտերը պետք է տեղեկացված լինեն այս բոլոր գործողություններից, ինչին գնում է Բաքրատ Սրբազանը, ինչին ավելի շուտ տանում է Բաքրատ Սրբազանը, եւ իհարկե այստեղ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ են, եւ իրապես, եթե հասարակական բոլոր կազմակերպությունները իրենց անդամներին քիչ թե շատ ներկայացնեն այն ամեն ինչ այստեղ քննարկվեց, լսեցին, երևի թե հասարակության որոշ խավը կընկալի, թե ինչքան կարևոր է այս շարժումը։